Աղմկահարույց սպանությունից հետո Սուրիկ Խաչատրյանին կրկին մարզպետ նշանակելու հանգամանքը նկատելի ազդեցություն է ունենում նրա հետ առնչություն ունեցող դատական գործերի վրա։ Գորիսում անցյալ տարվա հունիսին Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղի ունեցած Ավետիք Բուդաղյանի սպանությունից հետո նրա գնդապետ եղբոր Արտակ Բուդաղյանի մեղադրանքով դատական նիստի ժամանակ Գորիսի դատարանում այսօր եւս կրքեր են շիկացել։ Սպառնալիքի մեջ մեղադրվող Արտակ Բուդաղյանի պաշտպան Հայկ Ալումյանը նախորդ դատական նիստի ժամանակ հայտարարել էր, որ դատավորը չի կարող անկողմնակալ քննել մարզպետի տան մոտ սպանված Ավետիք Բուդաղյանի եղբորն առաջադրված մեղադրանքի գործը եւ լքել էր նիստերի դահլիճը։ Այսօր այս գործի դատաքննության ժամանակ Սուրիկ Խաչատրյանի ընտանիքի փաստաբանների պալատի նախկին նախագահ Ռուբեն Սահակյանը դիմել է դատավոր Նապոլեոն Օհանյանին եւ դժգոհել Բուդաղյանի պաշտպան Հայկ Ալումյանի դահլիճը լքելու գործողությունից։ Մատալի արանքով եք անցկացնում եւ դիտողություններ չեք անում անգամ։ Մինչդեռ ձեզ բացառք են հայտնում, որ դուք կարող եք ինչ-որ ձևով ենթարկվել եւ թույլություն ցուցաբերել եւ ոչ ճիշտ դատական ակտ կայացնել, հաշվի առնելով, որ Սուրիկ Խաչատրյանը նշանակվել է մարզպետ։ Ապա Ռուբեն Սահակյանը տեսնելով, որ Բուդաղյանի պաշտպան Հայկ Ալումյանը դատարանի դահլիճում է, դիմել է դատավորին։ Ես չգիտեմ, նա այսօր մասնակցում է, թե դեռ դրսում է, կարող է դահլիճում նստած է, բայց չի մասնակցում։ Այն բանից հետո, երբ Սուրիկ Խաչատրյանի փաստաբանը դատարանին դիմել է հարցով, թե հիմա Հայկ Ալումյանը մասնակցում է դատական նիստին, թե ոչ, դատավորն անմիջապես այդ նույն հարցը հասցեագրել է նիստին ներկա Հայկ Ալումյանին։ Պարոն Ալումյան, մասնակցում եք դատական նիստին, որպես մասնակցի շահերի Արգելի դատարան, ես հումորով վերաբերվում եմ հայտարարությանը, հույսով եմ, որ դուք հումորով դրան կվերաբերվեք, ես չեմ ուզի, որ այս դատավարությունը դառնա երկու գոլեգաների անձնավորված բանավեճ։ Դրա համար չեմ պատասխանի իմ հորոք գոլեգային, թեև շատ բան եմ ասելու ու այնպես կարող ասեի մեկ ուրիշ դեպքում, որ այլևս նման հայտարարությունների ցանկություն ոչ ոքի մոտ չառաջանա։ Ես ելի շարունակում եմ համարել, որ այս դատավարությունը բոլոր պարագաներում չի կարող ընթանալ օբյեկտիվ, քանի դեռ գործը քննվում է Սյունիքի մարզում բնակվող եւ Սյունիքի մարզում աշխատող բնակիչ հանդիսացող դատավորի կողմից, իսկ Սյունիքի մարզպետը այսօր Սուրիկ Խաչատրյանը։ Գորիսում դատական նիստը մինչև հոկտեմբերի 15-ը հետաձգվել է, քանի որ նիստին չի ներկայացել տեսաձայնագրությունները փորձաքննության ենթարկած փորձագետը։ Այսօր Սուրիկ Խաչատրյանին առնչվող մեկ այլ, այս դեպքում քաղաքացիական գործով դատավարությունը շարունակվեց Երևանի Աչափնյակ եւ Դավթաշեն համայնքների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում։ Սուրիկ Խաչատրյանն այս դատարանից պահանջել էր Գորիսի նախկին քաղաքապետ Սամվել Հարությունյանից բռնագանձել 1.5 միլիոն դրամ։ Դատական հայց ներկայացնելու հիմք է հանդիսացել Գորիսի նախկին քաղաքապետի հայտարարությունները, մասնավորապես Խաչատրյանի 1992 թվականի գործունեության վերաբերյալ հրապարակված հոդվածը կրակել է իրենից հղի սիրուհու վրա եւ սպանել չծնված երեխային վերնագրով։ Հայցադիմումի մեջ պնդել է, թե Գորիսի նախկին քաղաքապետն իրեն զրպարտել է։ Սամվել Հարությունյանը պնդում է, որ մարզպետի վերաբերյալ իր բոլոր հայտարարությունները հիմնավոր են եւ համապատասխանում են իրականությանը։ Գորիսի նախկին քաղաքապետ Սամվել Հարությունյանն այսօր բացառք հայտնեց դատավոր Անի Մխիթարյանին, պնդեց, որ նա թույլ է տվել ապօրինություններ, ըստ նախկին քաղաքապետի բնորոշման դատավորը մեջբերում կանաչ ճանապարհ է բացել զազրելի հանցանքների համար նախկինում դատապարտված կալանավայրերում տարիների պատիժ կրած բազում հանցանքների համար ցավոք դեռևս չդատապարտված Սուրիկ Խաչատրյանի առջև մեջբերման ավարտ։ Սամվել Հարությունյանն ասում է, որ առավել եւս այս ամենից հետո Սուրիկ Խաչատրյանին կրկին մարզպետի պաշտոն վստահելը լուրջ ազդեցություն ունի գործի ընթացքի վրա։ Լիսկայական ռեժիմի գոյության ուրեմն պայմաններում ես ու որևէ տրամաբանություն ունեցող որևէ քաղաքացի չի կարող հույս ունենալ, որ Հայաստանում որևէ դատարան կարող է արդար վճիռ ընդունել ռեժիմի հենասյուներից որևէ մեկի դեմ։ Դատավոր Անի Մխիթարյանը բացարկի միջնորդության վերաբերյալ իր որոշումը կհրապարակի հոկտեմբերի 10-ին։